Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը, եթե չեմ սխալվում, Հովհաննեսի ավետարանում ատագրված, իր աշակերտներին, առաքյալներին ասում է, որ ես ուզում եմ, որ դուք պտուղ բերեք, գնաք և պտուղ բերեք, և ձեր պտուղը մնա, այսինքն մնայուն, հավիտենական, ոչ թե ժամանակավոր պտուղ բերեք։ Մենք այս խոսքը կարող ենք մեր վրա ընդունել, թե ոչ, իհարկե, Հիսուսը նույնն է ուզում, Հիսուսը չի փոխվում, ինքը ուզում է, որ մենք էլ պտուղ բերենք, և մեր պտուղը մնայուն լինի, մնա։ Եվ դրա համար այսօր կկարդանք մի շատ հայտնի հատված Աստծո խոսքից, Մարկոսի ավետարանի 11-րդ գլխից, թզենու այդ բանը, որ Հիսուսը չորացնում է։ Գրիգոր եղբայրի կարդա, էլի աչքերս չի տեսնում։ Ուղղակի։ Ա, ոչինչ, ես հետո կխոսեմ, առանց ակնոցների, հետո Գրիգոր եղբայրը կարդարյա ձայնել այն։ Հանուն Հոր և Որդվո և Հոգուն Սրբո, ամեն։ Եվ առավոտյան անցնելիս այն թզենին արմատից չորացած տեսան, Պետրոս հիշելով ասաց նրան, «Վարդապետ, տես այն թզենին, որ անիծեցիր չորացել է»։ Հիսուսը պատասխանեց ու ասաց նրան, «Աստծո հանդեպ հավատք ունեցեք, որովհետև ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ով այս լեռանն ասի ել և ծովը ընկիր, և իր սրտում չտարակուսի, բայց հավատա, թե ինչ որ ասում է պիտի լինի, նրա ասածը կլինի»։ Սրա համար ասում եմ ձեզ, թե աղոթք անելիս ինչ որ խնդրեք, հավատացեք, թե կստանաք ու կտրվի ձեզ։ Եվ երբ աղոթքի կանգնեք, ներեցեք, եթե մեկի դեմ մի բան ունեք, որպեսզի ձեր Հայրն էլ, որ երկնքում է, ների ձեզ ձեր հանցանքները։ Իսկ եթե դուք չներեք ձեր Հայրն էլ, որ երկնքում է, ձեզ չի ների ձեր հանցանքները։ Եվ հաջորդ օրը, երբ նրանք Բեթանիայից դուրս էին գալիս, նա քաղցրացած էր։ Եվ հեռվից մի թզենի տեսնելով, որ տերևներ ուներ, գնաց, որ թերևս նրա վրա մի բան գտնի։ Եվ երբ մոտեցավ, տերևներից բացի ոչինչ չգտավ, որովհետև թզի ժամանակը չէր։ Եվ պատասխանելով Հիսուսը ասաց նրան, «Այսուհետև ոչ ոք քեզնից պտուղ չուտի հավիտյան»։ Եվ նրա աշակերտները լսեցին այդ։ Հարկ Աստծո իրա խոսքի համար։ Մեր հայրերը եկեղեցին իր ամբողջ գոյության ընթացքում և ժամանակակից մեծ աստվածաբանները միաձայն ասում են, որ Մաթևոսի ավետարանը գրվել է հրեաների համար, Մարկոսի ավետարանը գրվել է հեթանոսների համար։ Հիմա մենք ես լույսի ներքո Մաթևոսի ավետարանում մի նախադասություն չկա գրած, որ Մարկոսի ավետարանում գրածը։ Մարկոսի ավետարանում գրածը դեռ թզի ժամանակը չէր, Մաթևոսի ավետարանում գրած չի։ Այսինքն նույն պատմությունը մեկ նախադասության տարբերությամբ է գրված, տեսնենք թե ինչի։ Նախ սկսենք հրեաների համար գրված ավետարանից, Մաթևոսի ավետարանից։ Ինչի գրած չի, որ թզի ժամանակը չէր։ Ինչի Մաթևոսի ավետարանում սա գրած չի։ Դեռ հրեաները կարիք չունեին այս բանը կարդալու։ Հրեաները գիտեին ինչա թուզը, ինչա թզենին և ինչ նկատի ունի Հիսուսը, երբ որ ասում է, երբ որ պտուղ ափնտրում, երբ որ քաղցածա և երբ որ պտուղ չի գտնում, անիծում է։ Հրեաները շատ լավ գիտեին։ Եթե բացեք Երեմիա մարգարեությունը, դեռ գրված է, Աստված ասում է, երկու կողով թուզ եմ դնում դեմդ, մեկը փչացած, մեկը լավ, ինչ են սրանք։ Երեմյան ասում է, երկու կողով թուզ է, մեկը փտած, որ ուտել հնարավոր չի, մեկն էլ շատ լավ թուզ։ Եվ Աստված ասում է, այս թզերը Իսրայելի զավակներն են, և ասում է, որ բան գնացող, Բաբելոն գնացողները վերջը
այստեղ մնացողները փտած են, հիմա լավ չեմ հիշում, բայց հրեաները գիտեն, որ թուզը իրանք իրանց ազգնա, մի խոսքով։ Դրա համար Մատթեոսի ավետարանում էս չկար էս կարիքը սրա մասին գրելու։ Ժամանակի հարցներ չկար, որտեղ հրեաները շատ լավ գիտեին, ինչ ա նշանակում ժամեր եւ ժամանակներ, ինչ ա նշանակում ժամանակ, ժամանակը չէր։ Աստծո համար միշտ ա ժամանակ։ Միշտ հրեաները սա շատ լավ գիտեին։ Եթե հիշում եք Կանայի հարսանիքում, երբ որ բանը Տիրամայրը ասեց Հիսուսին՝ գինի չունեն, Հիսուսն ասեց՝ իմ ժամանակը չի։ Աստված ունի մենակ ժամեր, ժամանակներ։ Երբ որ Աստված գալիս է եւ ասում է՝ «Տուր քո պտուղը», ես չեմ կարող ասեմ իմ ժամանակը չի, Աստված է որոշում այդ ժամանակները։ Այդտեղ խեր հեթանոսների համար էս բանը գրված, որպեսզի հրեաները գիտեին սրա մասին, հեթանոսները չգիտեին։ Հեթանոսները մտածում էին, ինչ որ ժամանակներ պետք է անցնի, ցիկլեր պետք է անցնի, բան, նրանք չգիտեին, որ Աստված է ժամանակները որոշողը։ Նույն այդ Կանայի հարսանիքում ինչքան ժամանակ էր պետք, որ ջուրը գինի դառնա։ Ջուրը պետք է բերեին, ջրեին, այն ժամանակ կաթիլային սիստեմ բանման չկար, շլանգ մլանգ չկար, մարդիկ բերում էին ջուրը, ջրում էին, կամ էլ ասենք առուներ էր, բան, այդպես բան էին անում, մի խոսքով, ջուրը պետք է բերեին, ջրեին, խաղողը պետք է, ես խաղողագործ չեմ, չգիտեմ, եթե գիտեք, քանի ամիս է պետք, որ այդ խաղողը հասնի, բան դառնա, ողկույս դառնա, պտուղ դառնա, հետո այդ պտուղը վերցնում են, ճզմում են, տնում են բաների մեջ, ամանների մեջ, ինքը իրան էփում է, չէ՞, սկզբից մաճառա դառնում, չէ՞, հետո մաճառա գինի է դառնում, հետո գինին եսիմ էլ ինչքան պահում են, որ խմելու համար նորմալ ունի, այդ գազերը, մազերը բան պիտի դուզգա, վերջը ահագին ժամանակ է տևում, ահագին, մի քանի ամիս կամ մի քանի տարի, չգիտեմ, բայց մեծ ժամանակ, այս Քրիստոսն ինչ արեց, այդ ջուրը մի վայրկյանում սարքեց գինի, ժամանակ չկա իր համար, ժամանակը դա մեր համար է, իր համար գոյություն չունի, ինքը, երբ որ այդ պտուղ էր ուզում, ինքը այդ պտուղը պետք է ստանար, որտեղ ինքն է որոշում ժամանակը։ Ոչ թե մենք այդ սա մարդկային տեսանկյունից, հեթանոսների տեսանկյունից է գրած, որ դեռ ժամանակը չէր, այո, ժամանակը չէր բնության տեսանկյունից, բայց եթե Աստված մոտեցել է եւ ասում է՝ «Տուր», ուրեմն ժամանակն է։ Եվ տեսնում ա, որ չկա, չկա այդ պտուղը։ Շատ հաճախ մեր հետ էլ այդպես լինում, գիտեք, Աստված մեզ մի բան ասում, ասում ենք՝ «Դեռ ժամանակը չի, թո մնա մյուս տարի, դեռ ես այս բաները պիանեմ, այն պտի անեմ», չէ՞, եւ շատ դժվար է այս բանը, որտեղ Տեր Աստվածը կարող ասի, լավ, էլ Հավիտյանս դու ինձ պետք չես, քեզանից պտուղ ես չել չեմ սպասում, չէ՞, բայց գինին ոնց, ջուրը ոնց գինի դարավ, ջուր էր, չէ՞, այդ ամանների մեջ, ոնց դարավ, հենց տարան, մի անգամի ժամանակն եկավ, չէ՞, նոմը, որ Հիսուսը ման էր գալի այդ թզենու վրա, ոչ մի թզենի, ոչ մի թուզ չկար, ոչ մի բողբոշ չկար, կամ կար, չգիտեմ, ամեն դեպքում պտուղ չկար, եւ ժամանակը չէր, ասում է Մարկոսը, բայց Աստված էր մոտեցել, այդ ծառը Աստծուն էլ պտուղ չտվեց, որտեվ Հիսուսը պտուղ էր փնտրում, բայց չկա։ Այսիս ենց, այս տարբերություններից մտածենք սրա մասին, որտեվ շատ հաճախ մենք էլ ենք նույնը անում, Աստված մեզ այս պտուղ է փնտրում, մենք ասում ենք՝ «Դե լավ, մի րոպե էս մի ամիսն էլ անցնի, հետո կանեմ այս բան»։ Աստված ասում է՝ «Այս մեղքը թող», ասում ենք՝ «Լավ, մի տարի էլ թող անցնի, կթողեմ», էլի։ Աստված ասում է՝ «Աստված մեզնից պտուղ է փնտրում, պտուղ»։ Եվ մենք ասում ենք՝ «Ժամանակը չի»։ Բայց մենք իրավունք չունենք այս բանը ասենք։ Եթե Աստված ասում, Աստված գիտի ժամանակը։ Եվ շատ հաճախ հակառակն է լինում։ Դեռ Աստված ասում է՝ «Ժամանակը չի», մենք ասում ենք՝ «Չէ»։ Շուտ բան ենք ուզում, Աստված չի տալի, ասում է՝ «Սպասի, ժամանակը չի»։ Մենք ասում ենք՝ «Չէ, ժամանակն է դուր»։ Դա տալիս է, կրակն ենք ընկնում։ Դա շատ շատ հաճախ չի տալի, որտեղ մեզ սիրում է մեր Տեր Աստվածը։ Հիմա ի՞նչ են այդ տերևները։ Նորից նայենք Աստծո խոսքի մեր իմացությանը եւ հասկանանք ի՞նչ է այդ տերևները։ Նախ հրեաների համար, հետո հեթանոսների։ Ի՞նչ թզենու ծառ ենք հիշում, կամ հրեաները ի՞նչ կհիշեին։ Այո, հիշում եք, որ Աստված Ադամը արդեն մեղք էր գործել, Աստված մոտեցավ, ի՞նչ էին արել մինչև Աստծո մոտենալը, թզենու տերևները պոկե ու ծածկել էին իրանց մերկությունը, թզենու տերևները, թզենու տերևները փշոտ է, գիտեք, չէ՞,
որ գտնվա մարմնին ցավացնում է։ Բայց էսա։ Ուրեմն հետո ասում է, երբ որ արևը բարձացավ, չորացան, թափթփվեցին։ Ինչ որ ժամանակավոր ծածկոց էին արել իրանց։ Շատ հաճախ էսպես է, որ Տերը մոտենում է եւ նայում է, մենք եւ ինչ որ բան է պահանջում մեզանից, մենք սկսում ենք ժամանակավոր այս ծածկոցները թզենու տերևներից պես հագցնել մեր վրա։ Ինչ կարա լինի այս ծածկոցը։ Ինչ ասեք, կարա լինի, որ օրինակ, որ խոսում ենք մինչև քարոզը, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված ջան, դու մեզ ողորմություն արա, սա թզենու տերևը, պտուղ չի։ Հա, առաջի քրիստոնյա ազգն ենք, ուր ա քո, որ ինչից իմանանք, որ դու առաջի քրիստոնյա ազգն ես, եթե ամենավերջին հեթանոսի պես ես ապրում, կամ հրեաներից վատ ենք ապրում, նույնիսկ հրեաների մակարդակին չենք ասել, գոնե հրեաները իրանց ազգի մեջ իրար սիրում պահում են, պահպանում են, ինչ որ իրանց օրենքները աշխատում են պահել, մենք նույնիսկ հրեաների մակարդակին չենք ասել, չնայած որ առաջի քրիստոնյա ազգ, մենք ավելի լուսավոր պետք է լինեինք, մենք ավելի ճշմարիտ պետք է լինեինք, բայց մենք նույնիսկ այդ մակարդակի չենք ասել, ցավով եմ սա ասում։ Երկրորդ, ինչ ուրի թզենի տերևներ մենք կարանք ծածկենք, մենք մեզ ծածկենք եւ ցույց տանք մեր շրջապատին եւ Աստծուն այս տերևները։ Օրինակ, որ գնում ենք եկեղեցի, եթե պտուղ չունենք, գնում ենք եկեղեցի, հենա Կարթած Գրիգոր եղբայրը ասում է, եթե դուք չներեք, չէ՞, բա մեզ հրամայված է նույնիսկ մեր թշնամիներին ներել, մենք չենք կարող մեր եղբոր քրոջը ներենք, մեր բարեկամին ներենք, պտուղ չունենք, այսինքն եկեղեցի գնալը նույնիսկ ձեզ ասեմ ավելին, մի քիչ վախենալու բան եմ ասում, բայց սա ես չեմ ասում, ես ինչ ասում եմ ստեղից, իմացեք, իմ մտքերը չեն, Սուրբ Հայրերի խոսքերը, ես ձեզ փոխանցում եմ ուղղակի, եթե մենք նույնիսկ հաղորդություն ենք ընդունում, դա պտուղ չի, դա թզի տերև է, եթե չի աշխատելու դա, որովհետև տերևները ընդհանրապես ծառերի համար, մանավանդ պտղատու ծառերի, շատ կարևոր է, այդ ամեն ինչը, այդ պտուղները, այդ տերևները օգնում են, որպեսզի պտուղ բերեն ծառ, այդ տերևների իմաստը պտուղ տալն է, որ ծառը պտուղ տա, եթե այդ տերևները կան, բայց պտուղը չկա, այդ տերևները դառնում են անիմաստ, իսկ եթե ես գնում եմ խարոզի, եթե ես Սուրբ Գիրք եմ կարդում, եթե կարդում ենք իհարկե, ես չգիտեմ, եթե ես աղոտք եմ անում, եթե ես բան եմ, հաղորդություն եմ ընդունում, եթե ես հավաքվում եմ այստեղ, քարոզ եմ լսում, ինտերնետով քարոզ եմ լսում, ճիշտ խոսքեր եմ ասում, սրանք բոլորը տերևներ են, անհրաժեշտ են, բայց այս տերևների անհրաժեշտությունը մի բանում անհրաժեշտություն, որ պտուղ տամ, պտուղ, եթե պտուղ չկա, սրանք մնում են տերև, երբ որ Աստված գա, ոնց որ արևը լուսավորվեց, որ Աստված գա, չորանալու են, թափեն, որտեղ ոչ մի գիտություն, ոչ մի գործ, ոչ մի եսիմինչ Աստծո առաջ արժեք չունի, արժեք ունի պտուղը, որտեղ Աստված բոլորից էլ իմաստունա, բոլորից էլ ամեն ինչ լավ գիտի, բոլորից էլ շատ գործերը արա եւ այլն, իր համար արժեքը պտուղն է, պտուղը։ Այո, հաջորդ տերևը, որ կամ տերևները, որով մարդիկ ծածկում են իրենց մերկությունը, այսինքն իրենց անպտկությունը, սա իմաստությունն է, կրթությունը, իմաստությունը, բան, այսպես շատ բաները իմանալը եւ այլն։ Սվերջերս եղբայրներից մեկը մի հատ ակադեմիկոսից էր խոսում, իր այդ անձամբ զրուցել էր, էլի այդ ակադեմիկոսի, այս ակադեմիկոսը գիտեք ինչ ասել, ասել է բանը, Նոյան տապանի, ասում Նոյի ժամանակ Նոյը կենթաններին մցրեց տապանը, թռան Սիրիուս, բան լուրջ է ասել, կատակ չի արել, ու ասել է աստվածաշնչում սենց է գրած, այդ մարդը չգիտեմ ինչ ա լսել, որտեղից ա լսել, ինչ աստվածաշնչ ա կարդացել, բայց այդ մարդը լուրջ մարդ է, գիտնական մարդ է, բայց այս հարցում, այսինքն քրիստոնեության հարցում, 5 տարեկան երեխան, որ մանկական աստվածաշունչ է կարդացել, այդ մակարդակի բան
բան չգիտի։ Այն անգամ երիտասարդացում խոսում էինք այս թեմայով, ասացի, այո, մենք շատ բաներ գիտենք, մենք կարող այմանանք Ալեքսանդր Մակեդոնացու ձիու անունը, Սոկրատի ես ինչ ասացվածքը, բան, բայց Աստծո խոսքը չիմանանք։ Սրանք էլ են տերևներ, գիտեք, որ ասենք հասարակության մեջ ցույց ես տալիս, ասենց ես ես գիտեմ, ես գիտեմ եւ այլն եւ այլն, կամ լավ հեռախոս ունեմ, լավ շորեր ունեմ, բան, սրանք բոլորը մեր մերկությունը, այսինքն անպտուղ լինելը ծածկող հանգամանքներ են, որը ժամանակ աշխատում են, բայց երբ որ աստվածային լույսը գալիս է, չորանում եւ թափվում են։ Շատ ցավալի է, շատ։ Եվ այսօր եկեղեցին Պողոս Առաքյալի ասացի պես ապրում։ Աստված պաշտության կերպարանք ունենք, բայց Աստծո զորությունը ուրացրենք։ Սա այդ մեր տերևներն են թզենում։ Մենք Աստված պաշտության կերպարանք ունենք։ Ունենք տերևներ ունենք։ Նույնիսկ չաթաճախ շատ ճոխ տերևները։ Դե Պողոս Առաքյալը ինչ ասում է, Հիսուսի ասածներն է կրկնում, մի քիչ տարբեր ձևով։ Հիսուսն էլ էր ասում, երբ որ ես գամ երկրի վրա հավատ կգտնեմ, թե չէ։ Չի ասում, է հավատացյալ կգտնեմ, հավատացյալ շատ է լինելու։ Եկեղեցիներ լինելու են, հիմա քանի գնում շատանում են, շատ քարոզներ է լինելու, խոսքեր են լինելու, ընդհանուր աշխարհի աղմուկը մենք էլ շատացնում ենք մեր խոսքերով։ Անընդհատ աղմկում ենք մենք, բայց պտուղ չկա, եւ սրանք էլ են թզենու տերևներ։ Հիմա ի՞նչն է պտուղը։ Մենք շատ լավ գիտենք ի՞նչն է պտուղը։ Սուրբ Հոգու պտուղը մեկն է՝ սեր։ Չէ՞։ Սուրբ Հոգու պտուղը սերն է։ Աստված սեր է փնտրում։ Եթե ես կարդում եմ Աստծո խոսքը եւ իմ սրտի մեջ սեր չի առաջանում Աստծո հանդեպ, եւ իմ մերձավորի հանդեպ, իմ եղբոր քրոջ հանդեպ, ես պտուղ չունեմ, ես գիտեմ Աստծո խոսքը, դա տերևա։ Այնքան անհավատներ Աստծո խոսքը գիտե։ Ես վերջերս մի հատ անհավատ գիտնականի, շատ հայտնի գիտականի գիտական աշխատությունն էի կարդում Բաբելոնի մասին, որ գյուտերը արա ինքը հնեաբան այդ աշխա, ինչ բանա, փորել են, մորել են, գտել են, բա։ Իրա լեկցիան էի կարդում։ Եվ ընդ մի բան կարդացի, որ ոչ մի աստվածաբանական գրքերում չէի կարդացի։ Պարզվեց, որ «էլ» անունը Աստծո «էլ», որ ասում է, այդ նշանակում է բան, նպատակ։ Մենակ այդ անհավատ մարդու գրքից էսի կարդացի, իմացա։ Այդ մարդը գիտեր, ես չգիտեի։ Բայց իմացա, հիմա արդեն գիտեմ։ Բայց սա ի՞նչ է փոխում։ Եթե այդ «էլը», այդ Աստված իմ նպատակը չի, իմ նպատակը այս երկիրն է, այս երկրի բաներն է, այդ Աստված իմ Աստվածը չի։ Ես զարմացա, ճիշտն ասած, ասեմ, այս քոչոր ցեղերը, այդ հրեական բան, այդ Աբրահամի ցերունները, ո՞նց են իմացել։ Բայց իմացել են, էլի մարդիկ։ Բաբելոնը չի իմացել, այն մեծ քաղաքակրթությունները, բայց իրանց Աստված իմացնեն, որտեվ Աստված Աբրահամին հայտնել է, այդ ազգերին հայտնել է, ուղղակի Աստված հայտնել է։ Իրանք հասկացել են, թե Աստծո կողմից տրված իրանց իմաստությունով, թե ներքին բանով, որ իրանց ինչ որ անում ես, քո նպատակը պետք է Աստվածը լինի։ Աստված ի՞նչ է, Աստված սեր է։ Աստծո մասին ոչ մի բան գրած չի այդ իմաստով, թե Աստված ինչ, Աստծոյությունը ոչ մեկ չգիտի։ Աստծուց բացի ոչ մեկ չգիտի Աստծոյությունը։ Աստված գրված է, որ Աստված սեր է։ Ուրեմն մեր պտուղն էլ պետք է լինի, մեր նպատակը պետք է լինի մոտենալ Աստծուն, դառնալ սեր Աստծո նման, որովհետև Պողոս Առաքյալը ասում է, որ բանը, հավատ, հույսեր, այս երեք ամենակարևորն են, բայց այս երեքից երկուսը անցնելու են, մնալու է սերը։ Ինչու՞։ Որտեվ սեր եղող Աստծուն մենք մենակ սիրով կարող ենք միանալ։ Մեր նպատակը Աստծուն միանալն է, մենք չենք կարող ուրիշ բանով միանալ։ Այս հեռախոսը, որ հիմա մտցնեմ ջրի մեջ, հեռախոսը կթրջվի, բայց կմնա հեռախոս, չէ՞, ջուրն էլ կմնա ջուր, չի կարա դա միանա իրար։ Այդ բոլոր միացումներն էլ նյութերի արհեստականորեն են միացնում, սվարկա են անում, եսիմ ինչ են անում, ինչ-որ բան ձևերով միացնում են իրար, բայց բնական, եթե ջուրը լցնեմ ջրի մեջ, չքել իմանա, ջուրը բնական կմիանա։ Սա իհարկե մարմնական, ֆիզիկական երևույթներ են, հոգու դաշտում մի քիչ ուրիշ է, բայց սա մեզ բացատրում է սիստեմը, որն է։ Եթե այսինքն ես ամեն ինչ ունենամ բացի սիրուց, ես չեմ կարա սեր եղող Աստծուն միանա։ Ես պիտի սեր ունենա, որ կարողանամ միանալ Աստծուն։ Աստված ասում է, քաղցած էր, սեր էր փնտրում, սեր։ Դա են Աստվածներ, որ
Երկնքից մանանա էր իջացրել, հրեաները կերել էին, ինքն էլ չի, որ սոված էր, չգիտեր ինչ աներ։ Այսի շատ լուրջ հարց էր ես թզենու հարցը։ Հրեաները հասկացան, մենք էլ այսօր հեթանոսներս էլի հասկացանք ինչի մասին է խոսքը։ Աստված ծեր ա փնտրում։ Եվ միայն սիրով մենք կարող ենք Աստծուն, եւ եթե ես ամեն ինչ ունենամ, ճարտար լեզու, մեծ գործեր, հայտնի նախնիներ, մարմինը ստամ այրվելու, ինչ ասում Պողոս առաքյալը Կորինթացիներին 13-րդ գլխ։ Բայց սեր չունենամ, ոչինչ եմ, ինչի՞ ա ոչինչ, որովհետև չի կարողանալու միանալ Աստծուն։ Հիմա եկեք ամեն մեկս քննենք մեր անձը, արդյոք սեր ունենք մենք թե ոչ, այդ պտուղը ունենք թե ոչ։ Ես քննում եմ իմ անձը, ամաչում եմ ասեմ, բայց դե ասեմ, հիմա որ խոսում եմ, խոսում, ես տեսնում եմ, որ չէ, չունեմ։ Ես լավ իմաստություն ունեմ, լիքը գիրք եմ կարդացել, բան, բայց որ տեղը գալիս է, մեկ էլ տեսնում եմ, այդ սերը չունեմ։ Չեմ կարողանում իմ եղբորը ներեմ, ուրեմն սեր չունեմ։ Ներելուց հետո էլ ես ինձ ո՞նց եմ ներում։ Գրիգորը իմ դեմ հանցակա գործը, ասմակը ներես, ներեցի, բայց հետո մի 5 ամիս հետո կամ 2 տարի հետո մի հատ ուրիշ բան անում, ես ոչ միայն բան եմ անում, այլև հիշում են իր 2 տարի առաջվա բանը, հասնում ես չեմ ներել։ Պատկերացնու՞մ եք, Աստված մեզը տես ների։ Մենք ինչ որ պահին, օրինակ ես 23 տարեկանում ապաշխարել եմ, դարձի եմ եկել, ասնեմ Տեր Աստված, մանկությունից ես մինչև այդ օրվա գործած մեղքերս ների, Աստված էլ խոստացել է, ներել է, որտեղ անկեղծ ծղջացել եմ, հետո մկրտվել եմ, դարձել եմ քրիստոնյա։ Պատկերացնու՞մ եք, հիմա ես մի հատ մեղք գործեմ, Աստված այդ բոլոր մեղքերս բերի, այդպես ներել է, ալնում, բայց մենք այդպես ենք ներում։ Մենք երևի չենք էլ հավատում, որ Աստված ներել է ու մոռացել է։ Ոչ թե Աստված հիշողություն չունի, այլ մոռանալ նշանակում է Աստծո մոտ նշանակում է այլ չանդրադառնալ է։ Ինքը իրոք մոռացել է, վերջ։ Այդ մեղքերը չկան։ Բայց մենք չենք կարողանում մոռանալ, այսինքն չենք ներում։ Մենք թզենու տերևներ ենք կարող։ Ասում ենք, այ որ ինքը սենց ասել են, վաղ կներեի, թզենու տերևը։ Այ եթե ինքը ներողություն խնդրեր, կներեի, բայց կյանքը ցույց է տալի, որ սուտ ենք ասում։ Ես դին ներեմ, հետո սպասեմ ինքը գա ներողություն խնդրի, որտեվ եթե ես չեմ ներում, ուզում է 1000 անգամ ներողություն խնդրի, մեկա չեմ ներում։ Իմ սրտի մեջ է այդ ներումը, ոչ թե իր ներողության մեջ։ Սա թզենու տերևներ են, որ ես կարամ Գրիգորին Լուսինեին խափեմ, բայց Աստծուն, երբ որ արևը ծակեց, արդարության արեգակը Տեր Աստվածը իր լույսը սփռեց, ես չեմ կարողանալ այդ թզենու տերևները չորանալու են թափել։ Հիմա ամեն մեկս հիշում ենք, ում մենք չենք կարողանում ներել։ Եվ եթե չենք, տենց մարդ կա, որ չենք կարող ամներենք, թզենու տերևներ մի բերեք, ինձ կարակ համոզեք, լավ, ես համոզվա, բայց ես չեմ ձեզ դատելու է, Աստված է դատելու։ Իսկ Աստծուն է թզենու տերևները չի աշխատելու Աստծո մոտ։ Եթե չես ները, ուրեմն չես սիրում, վերջ։ Կարող ասիրում ես, չես կարող ներես, խնդրի Աստծուն կտա այդ հնարավորությունը ներելու, բայց Աստված մեզ ո՞նց է ներում։ Մենք տենց դեմքեր ենք, հա, որ Աստված ստիպված ներում է մեզ, այնքան սրբեր ենք ես ինչ ենք։ Ես չգիտեմ, չեմ ուզում ոչ մեկից վիրավորեմ, ես իրավունք էլ չունեմ, բայց ես նայում եմ մեր ազգի վիճակը, ես հասկանում եմ, որ մենք սրբեր չենք։ Ես մաթեմատիկական կրթություն ունեմ, ես հոգեբան չեմ, բանասեր չեմ, բան, ես մաթեմատիկական կրթությունով անալիզ եմ անում, ես նայում եմ մեր ազգի վիճակը և հասկանում եմ, որ քրիստոնեությունը, քրիստոնյաները շատ ծանր վիճակում են, որտեւ ավետարանում գրած է, մենք պետք է լինենք աղ եւ լույս, բայց մեր ազգը խավարի մեջ է, այսինքն մենք աղ չենք, մենք լույս չենք, մեր ազգը փտում է, այսինքն մենք աղ չենք, այդ փտը սա է, ոչ թե ես կոնկրետ ինչ-որ մեկի մասին ինչ-որ բան եմ ասում, նայում եմ, հասկանում եմ, որ հա, եւ Հիսուսը, որ ասում է, ես որ գամ հավատ կգտնեմ, թե չէ, չի գտնելու, կամ գտնելու է, չգիտեմ, բայց ինքը այս հարցը, որ տալիս է, հարցը կոչվում է հռետորական հարց, որի պատասխանը գիտենք, պետք չի ինքը որ ասի, երևի թե չի գտնելու, այդ է նշանակում, հավատացյալներ գտնելու է, աճող եկեղեցիներ գտնելու է, ընտիր քարոզներ, ընտիր նստարաններ, լուսարձակներ, բան, ամեն ինչ գտնելու է, դրանք սաղ տերևներ են, որ պետք են, բայց եթե հավատ չի գտնելու, պտուղը չի գտնելու, սերը չի գտնելու, ուրեմն անիծելու է, ոնց որ այդ թզենուն անիծեց։
Եվ ասեց քեզանից հավիտյանս էլ պտուղ չտեսնվի, ու չտեսնվեց։ Այո։ Վերջը, ինչ եմ ուզում ասեմ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Աստված գիտի ժամերը եւ ժամանակները, մենք չենք որոշում։ Աստված գիտի մեր սրտի վիճակը։ Եթե մենք չգիտենք, խնդրենք թող Աստված լուսավորի։ Եթե մենք մտածում ենք մենք իմաստուն ենք, Ադամն ու Եվան էլ իմաստություն ստացան, չակերտավոր եմ ասում, երբ որ մեղք գործեցին, իմաստություն ստացան, այդ իրանց իմաստությունը հերիքեց, այդ թզեն ու տերևները, տերևներով իրանց մերկուց, մեր իմաստությունն էլ է հերիքելու, ընդամենը մահանաներ, պատճառներ, ես իմ ինչեր գտնելու, այդ թզենով, թզեն ու տերևներով ծածկվելու, բայց Աստծո մոտ չի անցնում այս բաները։ Աստված սեր է փնտրում, Աստված պտուղ է փնտրում, Սուրբ Հոգու պտուղը սերն է, գրված է Աստծո խոսքում, սա ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում, Սուրբ Հոգու պտուղը սերն է, գրած է Սուրբ Հոգու պտուղն է, սեր, խնդրություն, խաղաղություն, երկայնամտություն, համբերություն եւ այլն եւ այլն։ Բայց առաջի բառը գրած է սեր, որտեղ սիրուց է բխում մնացած բոլոր բաները, ես որ սիրեմ կհամբերեմ էլ, որ սիրեմ երկայնամիտեր կլնեմ, որ սիրեմ ուրախ կլնեմ, որ իմ Գրիգոր եղբայրը ինձնից ավելի լավ Աստծո խոսք խոսում, ես չեմ նախանձի իրան, ուրախանամ, որովհետև սիրում եմ իրան, բայց քանի որ ես ինձ եմ սիրում ոչ թե իրան, երբ որ Գրիգոր եղբայրը գալիս է ստեղ ինձնից ավելի լավ քարոզում, ես ուզում եմ նենց անեմ, որ ինքել կյանքում ստեղ չկանգնի, ես ասի ձեզ հեքիաթներ չեմ պատմում, է ես 30 տարվա մեջ նենց բաներ ենք տեսը, նենց մարդկանց ենք տեսը, ոնց են ավերում Աստծո եկեղեցին, այդ այս նախանձների պատճառով, ինքնասիրահարվածության պատճառով, որ անպայման իրանց խոսքը անցնի, որ անպայման իրանց բան անեն, եւ շատ հաճախ իրանց հոտերին, իրանց եկեղեցու անդամներին թողել են անգլուխ, եւ Եզեկիել մարգարեն էլ ասում է՝ «Վայ Իսրայելի հովիվներին»։ Վայ։ Եվ այսօր էլ մեր ժողովուրդը կարծես անհովիվ ոչխար լինի, ոչխարներ, անհովիվ։ Չնայած մենք մեզ հովիվ չենք էլ ուզում, մենք անգլուխ ձիավորներ ենք, էլի երևի, ոչ թե բան։ Մի խոսքով, ես ինչ որ ասում եմ, էլի չտեղափոխվենք սրա նրա վրա, Աստծո խոսքը շատ պարզ է, ոչ թե պարզունակա, այլ պարզ է, այսքան հասկանալի է, Աստված ասում է սկսի քեզանից, ինձ ասում է սկսի քեզանից, Վահանին էլ ասում է, Վահան ջան, սկսի քեզանից, Վարդանի հետ գործ չունես, սկսի քեզանից, Վարդանին ես մի ձևի կփոխեմ, հա՞, ուրեմն սկսենք մեզանից, եթե մեր սրտի մեջ թեմաներ ունենք մեր եղբայրների, քույրերի հանդեպ, եկեք ներենք էլի, իսկականից ներենք, թզեն ու տերևներ չբերենք առաջ, պատճառներ, բաներ, միշտ պատճառներ կա, ես մարդիկ ունեմ, որ ինձ այնքան են վիրավորել, նույնիսկ այն ժողովրդական խոսքով ասած գոտկատեղից ներքև հարվածներ են տվել, հա, քրիստոնյա են, ոչինչ հիմա, ոչ թե ոչինչ լավ են արել, այլ ես պետք է ներեմ, ես կարող եմ այդ բաները, ես որ ձեզ պատմեմ, ասեմ սենց արեց, նենց արեց, դուք կասեք, վայ, բան սենց, բայց Աստված գիտի այդ բաները, ոչինչ, ոչինչ են իմաստով, որ ես պետք է ներեմ, եթե ես չներեմ, Աստված էլ ինձ չի ներելու, որտեղ ես Աստուն ավելի վատ բաներ եմ արել, դա հաստատ, հլը ինքը իմ եղբայրն է, քույրն է, կարող է այդ մոմենտին ես իմ ինչեր, բայց Աստված ուզում է, որ մենք ներենք, նախ և առաջ սա մեզ է պետք, որպեսզի մեր սրտի մեջ ոչինչ չխանգարի Աստվածային հոգու գործունեության համար, որտեղ մենք սենց չներելով, սրան նրա հետևից բաներ մտածելով, խոսելով եւ այլն, արել ենք, միգուցե անում ենք, ես էլ եմ արել, ես չի, որ հա, ես բանով սրբապսակով եկի խոսում եմ, ես ինչ որ խոսում եմ, իմ կյանքից գիտեմ, իմ ընկերների, եղբայրների, քույրերի, տարբեր երկրներ, որ եղել եմ, այդ համայնքներն եմ տեսել, բան, շատ բաներ ենք տեսել, էլ հիմա ոնց ասեմ, չեմ ուզում շատ խոսքս երկարացնեմ, տեղ ա եղել, գնացել ենք 2000-3000 հոգի նստած, մարդիկ ասել են, տենց մոտավորապես իմացել են ով է, մոտավորապես, ասել են Արիկ Հարոզի, տեղ ա եղել, գնացել ենք 3 հատ տատի ա եղել, չեն, չի թողել հովիվը Հարոզեն, վախեցել ա, որ ոչ թե տատիները ինչ-որ ստոր բան են, ցածր մակար, ոչ, ուղղակի ինքը նենց արել, որ ի արդեն պարզ էր էլի, որ այդ հովիվը նենց արել, որ երիտասարդ չլինի, մարդ չլինի, այդ մի 3 տատին էլ Աստծուն հավատարիմ են եղել, եկել նստել են ըտել, այդ էլ ենք տեսել, ասենք ինչ ասես տեսել ենք, էլ հիմա որը ասեմ, որը թողեմ, այս բոլորը ցույց է տալի, որ այսօրվա մեր քրիստոնյաներս վատ քրիստոնյաներ ենք, լավ քրիստոնյաներ չենք,
Այո, մեղա Աստծո։ Իսկ մենք հայերս առավել եւս։ Մենք ոչ միայն վատ քրիստոնյաներ ենք, այլ շատ հպարտ ենք։ Այն քարոզի սկզբից խոսեցինք սրա մասին։ Իրոք մենք շատ հպարտ քրիստոնյաներ ենք։ Այո, ես էլ եմ այդ նույնը եղել։ Մինչև որ Աստված սրտիս հետ խոսեց, ասեց՝ «Տղա ջան, այդ բաները թող ամոթա»։ Իսկականից ամոթա։ Մենք մեզնից բան չենք ներկայացնում, նենց ենք պահում մեզ, կարծես ամբողջ աշխարհը մեզ պարտական է։ Մենք ամբողջ աշխարհից արդարություն ենք խնդրում, բայց մեր մեջ արդարություն չկա։ Չէ՞։ Մենք ուզում ենք իրար խափենք, քցենք, իրար գլխի վրայով անցնենք, հետո գնում Ֆրանսիային, ասում ենք՝ ինչի արդար չես վարվում մեր հետ։ Այ քեզ բան։ Մարդիկ նայում ծիծաղում են մեր վրա։ Որ հանեն դնեն մեր մեղքերը մեր դեմը, հենա այդ մի փոքր հատվածը կարդացինք այսօր։ Չէ՞։ Մենք որ գնանք ասենք իտալացուն կամ հռոմի եկ հավատացյալին ասենք, ձեր հռոմի պապը սենց բան ասեց, բան կասի, չհասկացա, այդ դու ներսես մեծին թունավորող Գրիգոր Լուսավորչին փոսը գցողը, կարդացինք, չէ՞, Արիստակեսին ձիու փոչից բանալող ազգը, չես, ի՞նչ ես եկել ինձ պատմում, ախպեր ջան, մետ քեզ հավաքի, բայց մենք մեղա եկել ենք, չէ՞, մենք չենք մեղա եկել, մենք ասում ենք մենք ճիշտ ենք, մենք ճիշտ ենք, ուրեմն մենք այդ ազգի հետնորդներն ենք այսօր, ստեղ նստածներս ու կանգնածներս, որ մենք մեղա չենք գալիս, ինչ էլ անենք, մենք մահանեն միշտ գտնում ենք, որ մենք մեզ արդարացնենք, մենք այդ ազգն ենք, ինչ անենք, գնանք ազգին ծեծենք, Աստված ասում է ինչ անենք, ասում է դու փոխվի, խավարը անիծելու փոխարեն, ասում է մի հատ լույս վառի, չէ, այդ լույսը կարաս դու ունես, սիրելի քույրս կամ եղբայրս, որ ասում եղբայրս ինձ էլ նկատի ունի։ Ուզում եք երկու ժամ, եթե դիմանակ, նստեք մեր ազգի բոլոր սխալները պատմեն, բայց ի՞նչ է դրանից փոխվելու։ Այդ սխալները ուղղվելու են, եթե իմանամ ուղղվելու են, 24 ժամ կխոսամ։ Բայց ես գիտեմ, 24 ժամ խոսամ, թե 2 րոպե, նույն բանն է։ Որտեղ ես գնում եմ ուրիշ ուղով, Աստված ինձ ասել է դու փոխվի, ես ուզում եմ հասարակական խոցերը ցույց տալով հասարակությանը փոխեմ։ Չի փոխվելու։ Մի փոխվելու ձև կա, քրիստոնյայի փոխվելու։ Ես խավար եմ, չի լուսավորվելու իմ շուրջը։ Ինչքան ուզում ա խոսամ, սա աղմուկ է, աղմուկ։ Մեր խոսքերը, մեր քարոզները այսօր աղմուկ են։ Մեր ազգն էլ աղմուկ սիրող ազգը։ Մենք ինքներս աղմուկ ենք սիրում։ Աստված ծիտիկների երկա ստեղծել, ծովը ստեղծել, գետը ստեղծել, տեսել եք մեր ազգը ոնց ա գնում ծով, գետ։ Գնում են թե չէ մագնիտոֆոնը միացնում են։ Նույն ռաբիս երկերը, որ ես երրորդ մասում նստած իմ կաբինետում լսում, բանում, կվարտիրան լսում եմ, գնում եմ ծովի կողքներ եմ լսում։ Է գնացել ես ծով այդ երկը լսես տնաշեն կամ գետ կամ քեֆ։ Մենք չենք կարում առանց աղմուկի ապրել։ Գիտեք ինչի ասեմ, այս սա սատանան է դասավորել, որ մենք աղմուկ լինի անդադ, չկարողանանք Աստծո ձայնը լսել։ Եվ մեր քարոզներն էլ շատ հաճախ այսպես աղմուկ են առաջացնում, մենք Աստծո ձայնը քարոզ լսում ենք, բայց Աստծո ձայնը չենք լսում։ Սուրբ գիրքը կարդում ենք, բայց Աստծո խոսքը չենք լսում։ Երեք մի հատ օրինակ բերեցի։ Կարդում ենք Սուրբ գիրքը, ինչ որ այդ գրածը էտի չենք կարդում, ինքն իմ քարոզն եմ կարդում ես, որ լսել եմ ես իմ երբ։ Չէ՞։ Երբ որ Հիսուսը ծնվեց, հրեշտակներն ինչ էին անում։ Հա։ Սաղ ասում են երգում էին։ Գրած չի գրած, որ երգում էին, բայց այտենց գիրք չկա, այտենց գիրք չկա, որ երգում էին, բայց ցաղս ասում են երգում էին, չնայած երգել են, ասեմ ձեզ իմացեք, այդ եկեղեցին գիտի էլի, ես այդ չեմ ասում, այդ հովիվները պատմել են, որ երգել են հրեշտակները, իրոք երգել են, բայց ես ուրիշ բան եմ ասում, ասում որ այդ Սուրբ գրքում այդ չկա գրած, մենք ասում ենք, ինչի, որտեղ քարոզ եմ կարդում, ոչ թե ինչ-որ գրածը, սատանան որ գա, որ դիա նստելու։ Վախում եք ասենք, չգիտեք, գիտենք, չէ, այո, ինչ տաճար։ Ապրես մորիս եղբայր, սաղս ասում ենք Սողոմոնի տաճարում, տենց բան գրած չկա Աստծո խոսքի մեջ, ասում Աստծո տաճարում, Աստծո տաճարը Սողոմոնի տաճարն է, բա որ էկուս գա սատանեն, նստի մեր սրտի տաճարում, ապրես մորիս եղբայր, Աստված օրհնի քեզ, չնայած 99% համոզված են, որ Սողոմոնի տաճարում է նստելու, բայց Աստծո խոսքում էսի գրած չկա, ես եմ ասում, մենք չենք կարում Աստծո խոսք կարդանք, մենք աղ մեր գլխի աղմուկը
Մայրամին էշոլատ արե Հովսեփը բան։ Որտեղ է գրած։ Մուլտիկ ենք տեսել։ Մուլտիկ ենք տեսել, որ էշոլատ անում, ասում ենք էշոլատ արե։ Չնայած էշոլատ արե։ Հաստատ։ Բնականաբար հղիկին էր, չեր կարա քայլել բան։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ես ասում եմ, որ մենք ավանդույթը, մեր լսած քարոզը խառնում ենք այդ ամեն ինչը շատ լավ է, այդ մեր քարոզները բանը, բայց սրանք դառնում են աղմուկ, եթե ես Աստծո խոսքը կարդալուց չեմ կարող կարդամ ինչ ատե գրած, այլ հիշում եմ իմ քարոզը, իմ լսած քարոզը, էլի այսինքն։ Մենք պետք է սովորենք Սուրբ Գիրք կարդալ, եթե սովորենք Սուրբ Գիրք կարդալ, Աստված ինձ բաներ կասի մեր սրտին, բայց մենք չենք կարդում, գիտեք քի, որտեվ այդ ցաղ բաների մասին կինոները տեսել ենք, մուլտիկները տեսել ենք, քարոզները լսել ենք։ Ո՞վ է քարոզը, Համլետ եղբայրը, դե, վսյո, ով է քարոզը, Վարդան եղբա, վսյո, երխի կարդան, որ հենա այդ մասի քարոզը լսել եմ, տենց չի, աղբեր, Աստված բան ունի քեզ ասելու, բան, Վարդան եղբոր ուրիշ բան ասել, Աստված եկ էստեղ ասում է ձեզ, բայց քեզ էլ ուրիշ բանն է ասելու, մետ կարդատես ինչ է գրածը տե, քեզ ինչ է ասում Տեր Աստվածը, խնդրում եմ կարդացեք Սուրբ Գիրքը, կարդացեք, որ սատանան չկարողանա խաբի ձեզ։ Եվ նման լիքը բաներ։ Այս ամեն ինչը ցած մի քիչ խոճուճ մոճուց ստացվեց, բայց ընդհանուր պատգամը հասկացանք ինչ է։ Տեր Աստվածը մեզ տվել է այս տերևները, սաղ, ծառը, բանը, փայտը, տերևը, բան, ամեն ինչ տվել է մեզ մի բանի համար, որ պտուղ տանք։ Այդի մենք պետք է անենք։ Եթե Աստված գալիս է, տենում է, որ մեզ լավ Սուրբ Գրքեր է տվել, լավ քարոզիչներ է տվել, լավ նախնիներ է տվել, կյանք է տվել, իմաստություն ատվել եւ այլն եւ այլն եւ այլն, ինչ ասես տվելա, ու մենք պետք է մի հատ պտուղ տանք ու պտուղ չենք տալիս, այսինքն սեր չկա մեր մեջ։ Պողոս առաքյալը ասում է, ոչինչ չենք, Աստված էլ ասում է, որ անիծյալ լինես, էլ քեզ այս այդի ասվելու է վերջի օրը, դատաստանի օրը։ Բայց եթե այսօր վայից փոխվենք, եթե սկսենք պտուղ տալ, սկսենք սիրել Աստծուն, Աստծո խոսքը մեր իմաստությունից ավելի բարձր համարենք, վստահենք Աստծուն, Աստծո խոսքին եւ սիրենք նաեւ մեր մերձավորին, Աստված գործ կսկսի մեր հետ եւ մեր միջոցով։ Ես սրան հավատում եմ, ես սրան վստահում եմ։ Դրա համար անկեղծ ձեզ ասում եմ, ես շատ եմ փորձում փոխվել, իրոք պտուղ տալ։ Շատ հաճախ չի ստացվում, բայց մեկ-մեկ է ստացվում է։ Այս ստացված ժամանակ այդ հրեշտակները երկնքում երգում են։ Այո, Աստծո թագավորությունն է առաջանում իմ սրտի մեջ, ու ես փառք եմ տալիս այդ երկու հրեշտակների այդ երկնքում։ Բոլոր հրեշտակները, սրբերը սպասում են, որ այս մեր իրանց փոքրիկ, այսինքն երկրի վրա ապրող քույրերը, եղբայրները պտուղ տան։ Թող Տերը ողորմի մեզ, օրհնի մեզ, ուրեմն ստեյից դուրս գալուց չմոռանանք, որ Աստված հիմնական բանը, որ ասում է, ամեն ինչ կարաք մոռանաք, բայց հիմնական բանը հիշեք, Աստված պտուղ է ընտրում, պտուղ, եւ մենք պետք է պտուղ տանք։ Թող Տերը մեզ իր Սուրբ Հոգիով, սիրով լսնի ու փառավորվի ամենասուրբ երրորդությունը, ամեն։